մարդկության պետական կառավարություն։ Շա մեծի մարմիններում են։ 280% արդի սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունն է, տարին մոտավորապես 300 կողմ իրականացնում, այսինքն մի աշխատող կառավարտածքում է շատ լավ դինամիզմ մեծացնում։ 44% շուկայի վերահսկողության դերակատարումն ունենք, որը տարվա տարածքում մենք 300 կողմ իրականացնում, որոնք ապահովյալները արդեն տեսան վերջի համտեն, իրենք էլ չերեկեցին, որ ապահովում չեն անում, այսինքն ստուգումը ինչա, մենք չենք հասկանում, կարգում ենք է չենք հասկանում, այդ 44-ին դերում ենք աշխատոր։ Ունենք ծուղատնտեսության նախարարությունը, որը, բարձ ասեմ, ես հանգես, մենք ենք ուրախանում, տեսնում նախարարը գնաց, մտավ գյուղ, բայց գյուղատնտեսության նախարարությունը, հոգևոր աջակցության կենտրոն չի գյուղացի։ Գյուղացուն ասում ես, արգելի գյուղացի ջան, ասում ես, սուբսիդիա տվեք, փողջուն են, արտադրողին ասում ենք, փողջուն են, որ սուբսիդիա տվեք, լավ ու վատ արտադրող վերահսկողություն իրականացնող իրավիճակ չի տարբերել, որ մենք հասկանանք երկրում։ Մենք ունենք այսօր 125 դրամից մինչև 175 դրամ երկրում պարտամետրի մտել։ Տաթի մտել 1 լիտրի համար։ Էլ հիմա չպետք նույն նախարարություն չպետք կազմակերպի, որ 125 դրամ պարտամետր պարտավորեն, ասել հո, ուրեմն 175-ը մտել, դու ոչ ես արտադրում, ոչինչ էլ արտահանում ես Հայաստանից։ Հետերապնտեսյան հարցիկը, որտեղ մենք ոչինչ սկզբում արտահանում ենք, հետո ոչինչ ներկելում չենք կարող, այդ ամենամեծ խնդիրներից եւ աբսուրդներից մեկը։ Ուրեմն պետք է կազմակերպել, որ ուրեմն 170 դրամ ապակին է, հարգարժան գյուղացի ջան։ Էլ էս մասնակց տոկատը չկա, որտեղ ես կազմակերպեմ, կան 170 դրամ կտա։ Հիմա երբ որ ես գյուղացին 120-ի փոխարեն 170 դրամ ունեմ, ես ուզում կատա հանձնել։ Ես դու գյուղացի համար սոցիալական խնդիրները գազի գնի թանկացումով 3% երբ որ ապակ պահեն, ապակ պահեն, հերթականական վերաբացար չի իրականացի, մենք տոքոսը իր համար կլինի հարվածի ընդամեն 3-5% շարկովածի ընդամը չկանի, դրա նախարը ինչ է դեմ, աշխատապոստան հասար կորենը կեմերում, երբ էլ կազտոքոս ապանջեր թանկարմեն աշխատաված էլ 15% պասան, իշվոր մեկը սնձի կարը, դե թանկան մարով, ավե, ձերացի,